Բարի օր, Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում. 15 զինծառայողի կյանք խլաց հրդեհի գործով մեղադրանք է առաջադրվել Պաշտպանության նախարարության Էն Զորամասի ինժեներական ծառայության կապիտանին։ Ըստ գլխավոր դատախազության, սպան սեփական նախաձեռնությամբ վերցրել է տրանսպորտային միջոցները գործի գցելու համար հատկացված 5 լիտր ավտոբենզինով լցված տարաներից մեկն ու վառարանը վառել։ Դրա հետևանքով կացարանում բռնկվել է հրդեհ։ Ինչպես դատախազությունն է նշում, վաշտի 15 զինծառայողները մահացել են Եվս 5-ը մարմնական վնասվածքներ են ստացել, նաև պատասխանատուների կողմից անձնակազմին հակահրդեհային պաշտպանության միջոցներով չապահովելու հետևանքով։ Զինվորական կացարանում բռնկված հրդեհի գործով արդեն կալանավորվել են Զորամասի հրամանատարի տեղակալն ու կոմունալ շահագործման ծառայության պետը։ Շրջափակված Արցախում մանդարին եւ նարինջ է հայտնվել։ Մարդիկ լավ լուրեր լսել են, բայց հերթերի պատճառով ոչ բոլորն են տեսել։ Հոսանքի ու ջերուցման խափանումները դեռ արցախցիների առօրյայի մաս են։ Շրջափակման 52-րդ օրը Ստեփանակերտի շուկայում եւ խանութներում սկսել են նարինջ եւ մանդարին վաճառել։ Այս ողջ ընթացքում Արցախում միրգ ու բանջարեղեն չէր ճարվում, ավելի վաղ էլ սկսել էին նաեւ գազալ վաճառել։ Արցախի կառավարությունը հայտարարում է, այժմ աշխատում են նաեւ Ստեփանակերտից դուրս այս ապրանքները բաշխելու համար, նաեւ հրապարակել են վաճառքի առավելագույն գները։ Են քանակն է որ կուզենային, բայց ոչինչ, էլ մինչ օր նորագույն քանակ տալիս է։ Բանը մանդարինը եւ նարիջ, ապելսինա։ Ստեփանակերտից Իրենա Հարությունյանի ամուսինն առավոտյան հասցրել է մի քանի հատ մանդարին ու նարինջ վերցնել, բայց հերթերը շատ են։ Կինն ասում է, եթե ժամանակին խանութ չգնան, այս բարիկներից օգտվել չեն հասցնի։ Հազի օրնակ մանդարինը 6 հատ։ Մանդարինը 6 հատ, ապելսինը 4 հատ։ Այդ քանակով որպեսզի բոլորի հերիք, որպեսզի կարողանա բոլորը վերցնել։ Եվ հերթերը շատ մեծ է։ 5 երեխաների մայր Լուսինե Հայրյանի դուստրերն այս ամբողջ ընթացքում մրգին կարոտ էին մնացել, հատկապես բանան են ուզում, մանդարինի ու նարնջի հայտնվելու լուրն ուրախալի է, բայց հերթերի պատճառով առայժմ խուսափում է խանութ գնալ, 6-րդ փոքրիկին է սպասում, 4 օրից արցախցիները կկարողանան վերցնել կտրոններով իրենց հասանելի պարենի հերթական բաժինը, հունվարի 20-ին վերցրած ապրանքներն ասում են, բավարարում է։ Օրինակ մեծ բանան աշացի, մամեն օր աս մամա բանանը երբ են բերելու, որ գնանք առնենք։ Փոքր մի քիչ չավայ հետ էլի ամուսինը զնարուա պոստե, ես էպես չեմ կարողանալու կանգնեմ էլի, քիչ ամուսին երեխած բերեմ։ Արցախում արդեն 4-րդ շաբաթն է, հոսանքի լուրջ խնդիր կա։ Հունվարի 9-ից վնասված է Հայաստանից մտնող բարձրավոլտ գիծը, ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող տարածքում։ Պատասխանատուները հայտարարում են, եթե ադրբեջանցիները հայ մասնագետներին թույլ տան մոտենալ, խնդիրը կարելի է շտկել ժամերի ընթացքում։ Այս ամբողջ ընթացքում Արցախում հովհարային անջատումների ռեժիմ է գործում, քաղաքացիներ նորական մի քանի ժամ հոսանք չեն ունենում։ Հայ-ադրբեջանական բանակցություններ կազմակերպելու պատրաստակամության վերաբերյալ հերթական հայտարարություն է հնչել Մոսկվայից։ Արտգործնախարարների հանդիպման նախորդ հնարավորությունը Հայաստանը չօգտագործեց Լաչինում ստեղծված իրավիճակը պատճառաբանելով։ Մինչև միջանցքը չբացվի, բանակցել չարժե, իշխանության կարծիքն է։ Փորձագիտական շրջանակներից տեսակետ է հնչում, թե իրավիճակը երկար չտեսնելու տալ չի ստացվի, Հայաստանը պետք է զբաղվի փակ միջանցքի հարցով։ 52 օր Երևանը, պատասխանատվության սլաքները Ռուսաստանի կողմն է ուղղում։ Մոսկվան պատրաստ է կազմակերպել Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը խաղաղության պայմանագրի նախագծի օրակարգով։ Ռուսաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարները 3 քննարկել են այս հարցը։ Երևանից դեռ չեն հստակեցնում, կընդունի հրավերը Արարատ Միրզոյանը, արտգործնախարարության խոսնակն ասած կհայտարարեն։ Հայաստանի արտգործնախարարի այցերի եւ հանդիպումների վերաբերյալ մենք նախապես տեղեկացնում ենք։ Իսկ մասնակցության հրավեր պաշտոնապես ստացել են, այս հարցին խոսնակը չպատասխանեց։ Մոսկվայից վերջին մի քանի օրվա ընթացքում երկրորդ անգամ են հայտարարում հանդիպում կազմակերպելու պատրաստակամության մասին։ Мы готовились к этому мероприятию, но, к сожалению, в последний момент наши армянские коллеги отказались
Վերջին հանդիպումը նախատեսված էր դեկտեմբերի 23-ին, Արարատ Միրզոյանը սկզբում համաձայնել էր, իսկ ադրբեջանցիների Լաչինի միջանցքը փակելուց հետո հրաժարվեց մեկնել։ Լաչինի միջանցքի ապօրինի փակումից հետո չմասնակցեցինք Մոսկվայում նախատեսված Եռակողմ հանդիպմանը, որը ընդհանրապես պիտի շարունակեր խաղաղության պայմանագրի նախագծի քննարկումները։ Հայկական կողմը ուղիղ մեղադրանքներ էր հնչեցնում, թե միջանցքի անխափան երթևեկության պատասխանատուն Ռուսաստանն է։ Արցախը աշխարհին կապող միակ ճանապարհը դեռ փակ է, արդեն 52-րդ օրն է։ Խորհրդարանի իշխող խմբակցությունից կարծում են, արտգործնախարարն այս անգամ էլ չպետք է մեկնի, քանի դեռ փակ է Ռուսաստանի վերահսկողության տակ գտնվող ճանապարհը։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանն ուզում են ներքաշեն ինչ-որ առևտրի մեջ Լաչինի միջանցքի պատրվակով։ Իշխանական պատգամավոր Վիգեն Խաչատրյանի կարծիքով ռուս-ադրբեջանական տանդեմը 120 000 արցախցու պաշարված լինելու հարցով ճնշում կգործադրի Երևանի վրա և կպահանջի այսպես կոչված Զանգեզուրի միջանցք։ Բայց ես համոզված եմ, որ եթե մենք գնանք ինչ-որ մի բան զիջենք, ես չեմ ասում ինչ, նորից է փակվելու։ Այսինքն պետք է սկզբունքորեն ցույց տալ, որ Լաչինի միջանցքի համար Հայաստանը առևտուր չի անելու, որտեղ Միրզոյանին ներ են քաշում առևտրի մեջ։ Ծուղակ են պատրաստել Հայաստանի համար, կարծում է պատգամավորը։ Իմ խորը համոզման պիտի Հայաստան այդ խայցը կուլ չտե, առևտրի մեջ չմտնի Լաչինի միջանցքի հարցերով։ Я думаю, что вопрос в ближайшее время будет отрегулирован։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը դեռ երկու շաբաթ առաջ էր խոստացել, առաջիկայում կբացվի միջանցքը, երբ կբացվի կխոսենք, ասում է պատգամավորը։ Կարծում եմ հակառակը, պիտի միջանցքը բացել նոր խոսել եւ ասել, որ ցանկացած փակում միջանցքի նույն վիճակը կբերի, մենք խոսելիք չենք ունենա։ Тем более нужно регулярно встречаться, договариваться, укреплять доверие։ Միրզոյանի չմեկնելը անարձագանք չէր մնացել, Մոսկվայից քննադատել էին, թե Եռակողմ հանդիպման տապալման պատճառով հրատապ հարցեր չեն քննարկվել, այդ թվում Լաչինի միջանցքի հարցը։ Բանակին զենք մատակարարած պատրոն Դավոմ ականունով հայտնի Դավիթ Գալստյանը երկու ամսով կալանավորվեց։ Գալստյանը պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի հետ մեղադրվում է այսպես կոչված անպիտան հրթիռների գործով։ Նրանք նույն գործով կալանավորվել էին, բայց ամիսներ անց զենքի մատակարարը 50 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ էր արձակվել։ Գալստյանը մեղադրյալ է նաև մեկ այլ կրկին զինամթերքի մատակարարման չարաշահումներին առնչվող քրեական գործով, թե այս անգամ ինչ գործի շրջանակներում է կալանավորվել և ինչ մեղադրանք է նրան առաջադրվել, փաստաբանները դեռ չեն մեկնաբանում։ Իրանում Ադրբեջանի դեսպանատանը տեղի ունեցած միջադեպից հետո երկու հարևանների միջև լարումը օրորի խորանում է։ Ադրբեջանում Իրանի լրտեսներ են փնտրում, նախագահի մակարդակով Իրանի անվտանգության ծառայություններին մեղադրում անգործության մեջ։ Մեղադրանքներ Իրանի հասցեին տասնյակ ձերբակալվածներ Իրանի օկտին լրտեսության կասկածանքով։ Թեհրանում Ադրբեջանի դեսպանատանը տեղի ունեցած զինված միջադեպից հետո երկու երկրների հարաբերություններում ճգնաժամն էլ ավելի է խորանում։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը այսօր խոսելով միջադեպի մասին, թեև խուսափել է տեղի ունեցածի համար մեղադրել իշխանություններին, սակայն պնդել է Իրանի ուժային կառույցները զինված հարձակման ընթացքում անգործություն են ցուցաբերել։ Ալիևի այս հայտարարությունը հնչում է երկրում Իրանի հետ կապեր ունեցող կառույցների դեմ իրավապահների գործողությունների ֆոնին։ Ադրբեջանի ոստիկանությունը երկրի մեդիա ոլորտում հարևան երկրի օկտին գործող լրտեսները փնտրում։ Salam News լրատվական գործակալության խմբագրությունում եւ Interas հեռուստաընկերությունում խուզարկությունների արդյունքում ձերբակալվել են տասնյակ անձինք թուրան գործակալության տվյալներով։ Լրատվամիջոցների հիմնադիրն էլ Ռուսաստանում է ձերբակալվել։ Ադրբեջանի կառավարը մետաղբյուրների տվյալներով բացահայտված իրանական լրտեսական ցանցի արդեն 39 անդամ ձերբակալված է։ Ադրբեջանի ներքին գործերի նախարարությունը, սակայն, մանրամասներ չի ներկայացնում, հստակ չէ, ինչ մեղադրանք է առաջադրվել տասնյակ ձերբակալվածներին։ Հստակ է, սակայն, որ իշխանությունները չեզոքացնում են իրանամետ կառույցներին և անձանց, դատելով այդ ամենից սա միայն սկիզբն է, ենթադրում է Թուրանը։ Ադրբեջանական աղբյուրների համաձայն իրավապահների թիրախում հայտնված երկու լրատվամիջոցները պատկանում են Մատլաբ Բաղիրովին, որն իբրև կրոնական կրթություն է ստացել Իրանում և Սիրիայում։ Բաղիրովի ղեկավարած լրատվամիջոցների հեռուստահաղորդումները եթեր են հեռարձակվում Թուրքսատ թուրքական արբանյակով։ Ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցման բայթարուստ
ընկերության մշտական հյուրերը կրոնական քարոզիչներ եւ իրանական ռեժիմի աջակիցներ են։ Երկու հարևան երկրների հարաբերությունները, որոնց բնակչության մեծամասնությունը Շիա մահմեդականներ են, ել ավելի են սրվել անցած ուրբաթ օրը Թեհրանում տեղի ունեցած զինված միջհանդեպից հետո, որի հետևանքով զոհվեց Ադրբեջանի դեսպանատան անվտանգության ծառայության պետը։ Բաքուն շտապեց տեղի ունեցածը որակել հաբեկչություն, տարհանելով դեսպանատան անձնակազմին։ Վերադառնանք Երևանում, Մալացիայում առևտուր անող հարյուրավոր մարդիկ այսօր չկարողացան հասնել իրենց տաղավարներ։ Առավոտից տոնավաճառի դռները փակ են, տեսչական մարմինը չի հստակեցնում, քանի օր կտա հակահրդեհային կանոնների խախտումները տարածքում վերացնելու համար։ Մարդիկ էլ հարցնում են, եթե օրերով չաշխատեն իրենց վարկերը, պետությունը կների։ Մալաթիա տոնավաճառի աշխատակիցները վաղ առավոտից հավաքվել են տոնավաճառի մուտքի մոտ, բայց դռները փակ են, չեն կարող ներս մտնել։ Հրդեհային անվտանգության տեսչական մարմինը կասեցրել է այս տոնավաճառի աշխատանքը, ասում են, հայտնաբերված 17 խախտումների մի մասն է շտկվել, հիմնական խախտումները չեն շտկվել։ Հենց այսօր տեսչական մարմնի աշխատակիցների հետ գնացին հանդիպման շուկայի տնորենն ու մի քանի աշխատակիցներ, որպեսզի հասկանան, արդյոք տեսչական մարմինը նրանց շատ կարճ ժամանակ կտա, որպեսզի արձանագրված խախտումները շտկեն։ Այս տոնավաճառը մեր եկամտի միակ աղբյուրն է։ Տունս գրավի տակ է, կալանքի տակ է, չեք հավատում, կարանք տանեմ, թղթերը բացեմ, ցույց տամ, որ չմուտեմ, ով է փաղելու։ Մալաթիա տոնավաճառի դռներն այսօր փակ էին։ Հրդեհային անվտանգության տեսչական մարմինը հայտարարում է, արձանագրված խախտումներն ամբողջությամբ չեն վերացվել, հրդեհի դեպքում կրակը մարել չի լինի, աշխատանքը կթույլատրեն, եթե բոլոր խախտումները վերացվեն։ Շենքը շենքի 8 մետր հեռավորության վրա, երբ որ ես ասացի, որ դա չի համապատասխանում այսին խախտմանը, որտեղ մենք 90 թվականին սարքել ենք շենքերը, հիմա դուք ասում եք հեռու տարեք։ 2.5 հեկտար տարածք զբաղեցնող Մալաթիա տոնավաճառը շուրջ 600 տաղավար ունի։ Տեսչականի ղեկավար Գարեգին Խաչատրյանն ազատությանն ասել էր, տարածքն ապահովված չէ ծխահեռացման համակարգերով։ Չկան կրակն ավտոմատ մարող ջրաշիթեր, առևտրի կենտրոնում դյուրավար նյութերով կահավորված փակ հատվածներ կան, իսկ հրդեհի դեպքում ցուցադրված մի քանի կրակմարիչներով հնարավոր չի լինի կրակը չեզոքացնել։ Սեփականատեր Սամվել Ավետիսյանն այսօր կրկնեց, Հրշեջ մեքենայի ճանապարհն ազատված է, անհրաժեշտ ջրի կայանն ունեն, մի քանի 100 գրակ մարիչներ են տեղադրել, ծխի դեպքում անվտանգության ազդանշանը կմիանա, մնացածն էլ ասում է, ընթացքում կանեն, եթե տեսչականը ժամանակ տա։ Ջուրը իջացնում ենք եւ սրանով աշխատում ենք, 20 մետրը մենք ունենք այս խողովակները, որով մենք կարող ենք պաշտպանել մեր աշխատակիցներին։ Անհրաժեշտ քանակից քանի՞ս։ 8-9 հատ մնում է, որ մենք այս իջացնենք, մնացածը բոլորը պատրաստ են։ 95 հատից այդ 8 հատն էլ կարգավորենք։ Տոնավաճառի տնորենը եւ շուկայի 10 աշխատակիցները գնացին քաղաքաշինության, հրդեհային եւ տեխնիկական անվտանգություն, որ ղեկավար Գարեգին Խաչատրյանին անձամբ ներկայացնեն արածն ու չարածը։ Քիչ առաջ ավարտվեց տեսչական մարմնի ղեկավարի ու տոնավաճառի աշխատակիցների հանդիպումը, որոշվել է ամենահրատապ խնդիրներն արագ շտկել, հետո բացել շուկան, մնացած շտկումներն անել ընթացքում։ Դեռ բերվեց պայմանավորվածություն, որ այս պահից սկսած տոնավաճառի սեփականատերը, նաև տեսչական մարմնի համապատասխան մասնագետների ներգրավմամբ, պետք է հստակ եւ ինտենսիվ միջոցառումներ իրականացնի արձանագրված խնդիրների լուծման ուղղությամբ։ Տնօրինչանը ներկայացրեց նաև այն խնդիրը, որ պետք է ծեղմ ժամկետներով նաև իրականացնի մնացյալ աշխատանքների իրականացման նախագծային փաստաթղթերը, եթե դրական դիրքորոշում չհայտնի ներդրում իրականացնելու մասով, ապա տոնավաճառի գործունեությունը չի վերսկսի։ Տոնավաճառի տնօրենը դեմ չէ։ Ես ասեցի, մենք գիշերն էլ կաշխատենք, 24 ժամ կաշխատենք, մարդիկ մի օր շուտ աշխատելու համար։ Շուկան փակվելու վտանգ չկա։ Առայժմ ոչ։ Սրանք էին ժամի նորությունները, լուրերին շարունակեք հետևել այցելելով ազատություն.am, նաև սոցիալական ցանցերի մեր մյուս էջեր, իսկ ուղիղ եթերում երեկոյան 6-ին կհանդիպենք։
Ռեստիմին նորա տեսնում չես տողը։